200 տասնյակից ավելի գրքեր, 80-ից ավելի թարգմանություններ, բացի այդ տասնյակ հոդվածներ եւ իհարկե գրողների համար բախտորոշ գրախոսականներ, որոնցով ամբողջանում է գրող, թարգմանիչ, դրամատուրգ, գրականագետ Ալեքսանդր Թոփչյանի գրական ժառանգությունը։ Գրողների միությունն այսօր նշում է տաղանդավոր արվեստագետի 85-ամյակը, մի մարդու, որն այդպես էլ չծերացավ եւ չընկալեց իր իրական տարիքը։ Գրչակից ընկերները Թոփչյանի արտիստիկ եւ ազնվազարն տեսակը հիշել լով փաստում են, բնավ պատահական չէր, որ տոհմիկ մտավորական եւ գրական ընտանիքում ծնված երիտասարդը ժամանակի հետ դարձավ ազգային գրականության մեջ ճաշակ եւ մթնոլորտ թելադրող հեղինակ եւ քննադատ։ Հենրիկ Էդոյանը Ուիթմերի բնորոշմամբ է խոսում իր վաղեմի բարեկամի գրականության եւ մարդկանց հիշողության մեջ մշտական ներկայության մասին։ Գրողը իր դիրքն է, չէ՞, ինքը իր գրքի մեջ է։ Ուիթմերը ոնց էր ասում, ասում ձեռքի տալիս իմ գրքին, ձեռքի տալիս իմ մարմնին, հասկանում եք։ Դրա համար գրողը բանաստեղծը, գրողը կամ գրականության մարդը, դա չեմ ասում բանասեմ, բայց ներքին ինչ-որ հավերժական մարդ է։ Ալեքսանդր Թոփչյանի կյանքի 6 տասնյակ տարիներն անխզելիորեն կապված էին գրականության հետ, եւ նա իր անսպառ ոգեշնչումների ու ամբողջ ստեղծագործական կյանքի ընթացքում փնտրում էր օրախնդիր եւ մշտահունչ հարցերի պատասխանները. ինչպես մեծ գրականության լեզվով խոսել աշխարհի հետ, ինչպես մեծ գրականությունների հետ համակայել ապրել, այսօր որն է գրողի պատասխանատվությունն իր ժողովրդի ու ժամանակի առջև, եւ ինչպես գրականությունն ինքն իրեն փակուղի մղեց, քանի որ ունենալով տաղ ընդավոր երիտասարդ հեղինակներ, ցավոք սելֆի գրականություն ենք ստեղծում։ Եվ Թոփչյանի բծախնդիր հայացքին ու խիստ գնահատականներին բոլորն էին սպասում։ Ահռելի թվով նա ստանում էր գրքեր նոր երիտասարդ գրողներից, որոնք ցանկանում էին մի որևէ խոսք, մի որևէ Ալեքսանդր Թոփչյանի գրություն իրենց ստեղծագործության մասին, նա որևէ գիրք բաց չէր թողնում, նա կարդում էր եւ լավը եւ վատը եւ միջակը եւ զատում էր լավագույններին, նա անմիջապես առաջ էր մղում եւ անմիջապես բարձրացնում էր եւ ճանապարհ տալիս։ Թոփչյանը հաճախ էր փաստում, մարդը, որ ծնվում է, դատապարտված է եւ լավ եւ վատ իմաստով, դատապարտված է շարունակական ինքնակատարելագործման, եւ գոհեր իր ժամանակից եւ շնորհակալ Աստծուն ինքն իրեն սթափ դատելու իրեն տրված կարողության համար։ Նունե Ալեքսանյան, Արտակ Գևորգյան, Լուրեր։